Գուշատրատուլիես մշալեմ էր պատվավոր հյուրին համար։ Էրզերումցին, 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 ուրելին է սիմպարեգամ, դունարոր է տենգերացի, վատ են գերո չամար անգամ, կյանքը կուդա Էրզերումցին, կյանքը կուդա Էրզերումցին։ Ах, որեր։ Լյոխ, աղու էր, մատաղել եմ, աղու էր։ Իսկ, ինչ կծանգանակ ճաշակել։ Համով ենչ մի պան պատար շտապում։ Նիկողոս։ Այո։ Ատրուս չտենին, գհաղթիս։ Գարձում եմ գհաղթիմ։ Այս չեմ հարցնի, ես գսը գհաղթիս։ Շնորհակալ եմ, գահտիս, գահտիս։ Շնորհակալ եմ։ Որիշ պրոբլեմ կա։ Չէ, ամեն ինչ աղվոր է։ Աղվորի, որ պրոբլեմ կա, ոչ, աղվորի, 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 աղվորի։ Լավ, որ պրոբլեմ կա, ոչ, ես քնած։ Ցտեսություն, ցտեսություն, ցտեսություն։ Անիգոս։ Այո։ Ասպանդոգը քոննես։ Այո։ Այս չեմ հարցինի, ես գսեմ, քոնն էր, հիմի մերն է, շնհավոր եմ, շնհավոր եմ, շնհավոր եմ, եկ լիստի այտա, չսիրեցի ես աս Էրզրում թիկին ու վերջ, ամեն բեմ պան վեր ծուցել են իրես սերքերը, անցած շապատ գիտցացես ինչ հարսանի կարացեին, նախ և առաջ արտասահմանեն մեգնած գվարդմը բերաց էին։ Հարսին էլ ամերիկային բերաց երկար ձյով կտարեին։ Ինչ երկար ձի։ Լիմու ձյով։ Կավորն էլ արև մրծան պողոտայում պնակարան մնվիրեց։ Ես չեի սարվանա, եթե կավորը անպողջ արև մրծան պողոտան նվիրեց։ Համա իրանք, որ ատպիսի հարսնիքներ չանեն, ով պիլյան է։ Չեմ գիտեր, չսիրեցի ես ատ Էրզրում ցիկին ու վերջ։ Լրիվ հարավախցիներ ու հակապատկերն են։ Հարավախցիներ ուն հալար չեն, համեստ, խելոք, ինեց աչը կաշած, աչկը միայն ինեց ունեցվածքի վրա է։ Աշխարում ամեն մեր պանիկը հավատան, բայց չեմ հավատար, որ Հարավախցին գրնա փոխմի։ Ճիշտ կսես, հազար ճիշտ, հիշե, անորը, որ Հարավախցին փոխվեց, Հայաստանին վերջ են եկել է։